Ժողովի ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքով նախատեսված մեծամասնությունը նիստն իրավազ զորենիստը հայտարարում եմ բացված Տիպ 11-րդ արտահերնիստի օրակարգը սահմանված կարգով տրամադրված է եղել ձե օրակարգի նախագիծը Սահմանված կարգով տրամադրված է եղել ձեզ հանձնաժողովի անդամներին այն ձե տեղված է եղել ազգային ժողովի պաշտոնական կայքում Հետևաբար առաջարկում եմ հաստատել օրակարգը ով է կողմ դեմ ձեռնպատ չկա միաձայն խնդրում եմ արձանագրեք հարգելի գործընկերներ ըստ էության այս նիստի հրավիրման առիթը այս մեր իսկ որոշումներ կառավարության կողմից նախաձեռնած Հայաստանի Հանրապետության քաղաքացիական ազգի մաս օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը ընդունելուց հետո առաջին ընթերցումը, երկրորդ ընթերցումը կազմակերպել 24 ժամվա ընթացքում, հետևաբար մենք այսօր պետք է ֆորմալ նիստ հրավիրենք եւ ներկայացնենք մեր դիտարկումները հարցի վերաբերյալ համար օրակարգում դիպքած ընդամենը մեկ հարց Հայաստանյան քաղաքացիական ազգի մասնակցություն փոփոխություն կատարելու մասին եւ նույնականացման քարտերի մասնակցություն փոփոխություն կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը որով հիմնական զեկուցողը հանդիսանում այս ներկայացման ոսկանչան պետի դեղակալ պարոն Արաֆիդանյանը, հարակի զեկուցողը հանդիսանում ԱԺ պատգամավոր Տիկին Արուշակ Ջուլակյանը հիմնական զեկուցումը ներկայացնելու համար խոսքը տրամադրեմ ձեզ, պարոն Ֆիդանյան, խնդրեմ։ Շնորհակալ եմ, բարև ձեզ, հանձնաժողովի հարգելի նախագահ, հանձնաժողովի հարգելի անդամներ, երկրորդ ընթերցումից առաջ Նախնական քննարկման նպատակով հանձնաժողովի ներկայացված օրինագծերի փաթեթով առաջարկում եմ փոփոխություններ կատարել Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագրի մասին եւ նույնականացման քարտերի մասին օրենքներում։ Նախագծերով կատարվող փոփոխությունների նպատակն է հին նմուշի այն 1998 թվականի դեկտեմբերի 25-ի 821 որոշմամբ նախատեսված ոչ կենսաչափական տվյալներով անձնագրերը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին տրամադրելու վերջնաժամկետը երկարաձգել 1 տարով 2021 թվականի հունվարի 1-ի փոխարեն սահմանելով 2022 թվականի հունվարի 1-ը։ Հին նմուշի անձնագրերի տրամադրման ժամկետի երկարաձգումը հնարություն կտա մինչև կենսաչափական տվյալներով անձնագրերի համակարգի եւ նոր մատակարարի ընկերության հետ պայմանագրի կնքումը եւ համակարգի լիարժեք գործարկումը անխափան կերպով ապահովել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անձը հաստատող փաստաթղթերի տրամադրման գործընթացը։ Թույլ տվեք նաեւ զեկուցել, որ առաջին ընթերցումից հետո օրինագծերի փաթեթի վերաբերյալ առաջարկություններ չեն ստացվել։ Ուստի հանձնաժողովին առաջարկում եմ օրինագծի փաթեթի վերաբերյալ ներկայացնել դրական եզրակացություն ազգային ժողովի ընթացիկ նիստերի օրակարգում քննարկելու նպատակով։ Շնորհակալ եմ։ Շատ բարի շնորհակալություն, պարոն Ֆիդանյան, հարցեր հիմնական զեկուցողին չկան, հարակից զեկուցողը հարակից զեկուցման համար խոսք փոխանցեմ ձեզ։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ինչպես հիմնական զեկուցողը արդեն նշեց, նախագծի վերաբերյալ առաջարկներ չեն եղել, եւ քանի որ արդեն այն տեսքով, որը կամ մենք ընդունել ենք առաջին ընթերցումը, առաջարկում եմ նաեւ հիմա տալ դրական եզրակացություն այս նախագծին։ Շատ բարի, հարցեր հարակից զեկուցողին չկան, ելույթների անհրաժեշտություն տեսնում եք, ոչ եզրափակիչ ելույթների կարիք տեսնում եք, Տիրին Ջուլակյան, պարոն Ֆիդանյան, ոչ հարգելի գործընկերներ, սովորաբար մենք ձևորած պրակտիկայի համաձայն առնվազն հանձնաժողովի անդամների կեսից ավելին ենք քվեարկության ժամանակ առնվազն նախատեսում ենք, որպես հանձնաժողովի անդամների կեսից ավելին ներկա գտնվի, բայց աշխարհ առնելով այն անգամանք, որ արդեն իսկ մենք դրական եզրակացություն ենք տվել այս նախագծին, նախագծում որովից բան չի փոփոխվի, առաջարկում եմ հիմա քվեարկությունը կազմակերպել, չսպասենք, որ մեր գործընկերները մոտենան եւ գնանք առաջին ստումը, մեզ շեղում չի լինելու պրակտիկայից։ Քվեարկության եմ դնում Հայաստանության քաղաքացու ազգի մասնորոգում փոփոխություն կատարելու մասին եւ նույնականացման քարտերի մասնորոգում փոփոխություն կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը, ով է կողմ նախագծի ընդունմանը, դեմ ձեռնպա չկա, միաձայն որոշումը ընդունվել է, խնդրեմ արձանագրեք, օրակարգը սպառվել է, նշել եմ, փակված, շնորհակալություն։